Ընտրությունային դեռ 3 շաբաթ կա եւ Հայաստանյան Արորյան հագեցած է կտրուկ փոփոխություններով։ Այնուհանդերձ հանրության շրջանում լայնորեն տարածվել է տեսակետը, որ հունիսի 20-ի ընտրությունների արդյունքով վարչապետ չի ընտրվի։ Այդպես կարող է լինել, եթե ընտրությունների արդյունքում որևէ քաղաքական միավոր չհավաքի 50-ից ավելի տոկոս, իսկ խորհրդարան անցած ուժերը կոալիցիա չկարողանան կազմել եւ առաջադրել վարչապետի թեկնածու։ Նման դեպքում մեր ընտրական օրենսգիրքը լուծում ունի։ Մասնակցում են առաջին եւ երկրորդ ամենաշատ ձայն հավաքած կուսակցությունները եւ ամյուս ուժերը, ովքեր հաղթահարել են շեմը անցողիկ, իսկ այս պարագայում կուսակցությունների համար անցողիկ շեմը 5% է, կուսակցությունների դաշինքի համար 7% է, հնարավորություն ունեն այդ առաջին եւ երկրորդ տեղում գտնվող ուժերի հետ դաշինքներ ստեղծել։ Այնուհետեւ 5-օրում քաղաքական ուժը կենտրոնական ընտրական հանձնաժողով է ներկայացնում վարչապետի անունը։ Ընտրությունների երկրորդ փուլն անցկացվում է ընտրությունների օրվանից 28 օր անց, այս դեպքում հուլիսի 18-ին։ Պարտադիր պահանջ կա, որ ընդդիմադիր ուժերը պետք է 1/3 մանդատների զբաղեցնեն ըստ հատուկ մեթոդաբանության սահմանության 95-րդ հոդվածը, ընտրական օրենսգրքի 95-րդ հոդվածը արդեն տալիս է մանդատների բաշխման համակարգին, հա, ընտրական կենտրոնական ընտրական հանձնաժողովը արդեն համապատասխանաբար ապահովում է արձանագրություն է կազմում մանդատների բաշխման վերաբերյալ։ Իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը հիշեցնում է, անկախ Հայաստանի պատմության մեջ չի եղել դեպք, որ ընտրություններով իշխանություն փոխվի, իսկ 1998 և 2018 թվականների ընտրություններին այլ իրադարձություններ էին նախորդել։ Իշխանյանը վստահ է, Նիկոլ Փաշինյանը ընտրությունների չէր գնա, եթե մի նշույլ անգամ կասկածեր իր հաղթանակին։ Բայց եթե իրավիճակ փոխվեց, իրավիճակ փոխվի, բնականաբար նա չի կարող հավաքել 50%։ Իրավիճակ փոխվելու դեպքում ես ենթադրում եմ, որ որևէ քաղաքական ուժ 50% չի հավաքի, կունենա մեծամասնություն 30%-ից ավելի, եւ այդ ժամանակ ամենահավանականությամբ կոալիցիա կստեղծվի։ Ավետիք Իշխանյանը դժվարանում է կանխատեսել, թե ինչպիսի կոալիցիաներ են մեզ սպասվում։ Օրինակ, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ըստ նրա կոալիցիա կկազմի այն ուժի հետ, որը խորհրդանում առավելագույն ձայներ ստացած կլինի։ Շատ այլ ուժեր թեկուզ այսօր հայտարարեն, որ նա կոալիցիայի մեջ չեն մտնելու, բայց ես դժվարանում ասել, թե ինչպիսին կլինի։ Միակ վստահությունն է, որ կոալիցիայի մեջ չի մտնի այսօրվա իշխող ուժի հետ, իմ կարծիքով դա Հայաստան դաշինքն է։ Իսկ պատիվ ունենա առանց մեկնաբանության։ Չի բացառվում նաև, որ գործն անգամ ընտրություններին էլ չհասնի։ Երկրի արևելյան սահմանին ստեղծված իրավիճակի պատրվակով վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը կարող է ցանկացած պահի ռազմական դրություն հայտարարել և չեղարկել ընտրությունները։ Թեպետ սահմանադրության կարգավորումը վերաբերում է հերթական ընտրություններին, սակայն իշխանություններին դա չի խանգարի, կարծում են իրավապաշտպանները։ Եթե լինել պետական իշխանություն, այո, պետք է ռազմական դրություն հայտարարել։ Իսկ այսօրվա տարածքի իշխանությունը, եթե հայտարարի ռազմական դրություն, դա առ ոչինչ է, որովհետև այդ ռազմական դրություն հայտարարելը ոչ թե նպատակը կլինի Հայաստանի անվտանգությունն ապահովելը և սահմանն ապահովելը, սեփական իշխանությունն ամրապնդելը։ Իրավապաշտպանի կարծիքով այդ դեպքում երկրում կստեղծվի էլ ավելի անհեթեթ իրավիճակ, երբ ռազմական դրությունը պետք է կառավարի պաշտոնակատարներից կազմված գործադիրը։